mi ricordo, mi è pensato se ne rovat. Pri pensi ne rovat. Kani mahamar, je grot kluh in kerot hamare niskesia. Se zmea me megrin min mit kito une na vor Kristos Isus imecer. Vora suzo ke varan kune na lov hamterz. Hapushta kutiun che hamarez asuzo hava sarallara. Aba iran se une na suz. Zarai ger varan kanelo martun man lalo. Yev ger varan kovo martun bez kitnevetlo. Ingzik khonare suz. Minchev mah yev khachi mah. Nazat yerav. Անոր համար Աստված ինքը ավելի բարձրացուց, անոր անունը շնորեց, որ քերի վեր է ամեն անունը, որպես Հիսուսի անունը ամեն ձուն ձրի, եկնավորներուն և եկլավորներուն և սանտարամետնականներուն, և ամեն լեզու խոստովանի և տավանի, թե Հիսուս Քրիստոս դերն է Աստուծո պարգին համար։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այսօր 8-րդ օրն է Հիսուսի ծննդյան։ Եվրիական սովորության համաձայն 8-րդ օրը տաճարը գնվիրվի և հոն անուն ունենա և Հիսուսի անունը կստանա։ Ուրիշներում ծանոթանալու համար մեր առաջին հարցումը գլա ինչ է քո անունդ։ Միջին արևելքի մեջ, մանավանդ հայ ժողովրդի մոտ, անուն բառը շատ կարևորություն ունի և հաճախ զայն կգործածենք մեր ասույթներու և ասացվածներու մեջ։ Օրինակի համար, անուն շինեց, անուն ավրեց, անունով տապրիս, անուն գախեց և այլն և այլն։ Անուն Հիսուսի շատ անուններ սարսափ պատճառած են. Չենգիս խան, Ալպասլան, Լենք Տիմուր, Սուլտան Համիդ, Տալատ, ուրիշներ հարկան բարդատրած են. Բղարոն Փիլիսոփա, Սուկրիկո Նարեկացին, Մայր Տերեզան և այլն։ Բայց այս անուններուն ոչ մեկը կարողություն ունի, զորություն ունի, անոնք ոչ մեկ անուն կարողություն ունի մխիտարելու, բժշկելու և կամ պրկելու։ Անուն Հիսուսի, այս անունը Աստծո մեջ դրված էր, Սուրբ Գիրքի մեջ Աստված միայն 3 հոգիներու անուն դրված է, անցամբ Իսմայել, Իսահակ և Հովհաննես Մկրտիչ, բայց տիրոջ կողմեն դրված Հիսուս անունը փրկության հետ կապվում է, որովհետև ինչպես լսեք քո Զարաքելոցը, ուրիշ ոչ մեկ միջոցով փրկություն չի գա և երկինքի տակ ուրիշ անունը, դրված մարդոց, որով մենք կարենանք փրկվիլ։ Անուն Հիսուսի, այս անունով հրեշտակը ուրախություն պերա Պետրեմի հովիվներում, բոլոր գրոնքներուն առաջնորդները խոստումներ կատարեցին, աշխարի մեջ որոշ փոփոխություններ մտցուցին, ոմանք օրենքներում մեջ ճշտումներ կատարեցին, բայց մարդը գալիք ուներ ներքին փոփոխության, զոր անցը պիտի կատարեր, այդ անձը կոչվի Հիսուս Քրիստոս։ Մոհամեդին անունով իսլամ զույգերը չեն միանալ, Մովսեսի անունով հրեա ձերունին չի տահվիր, չինացի երիտասարդը Բուդդայի անունով իր մեղքերուն տողություն չի ստանալ, միայն Հիսուսի անունով է, որ երեխան կմկրտվի, կմեզնա, հոգիով կզարկանա, շնոր կխնդրե, շնոր կ Անուն Հիսուսի, ժամանակին հրոն բնակող ազատ մարդը երկում գներ Կեսարի անունով և այս մարդը կդառնար և կկոչվեր Կեսարի մարդ։ Այս Կեսարի մարդը քաղաքացի կդառնար, կզինվորակրվեր, դուր կվիճարեր, հար կուտար։ Հիսուսի անունով մկրտուղով նա կդառնա Քրիստոսի մարդ, տեկնածու հավիտենական քաղաքացիության։ Ինքնակիզի որակրվի իր կյանքի մեջ սատանան դուրս վտարելու, հարկ և պարտք չի դար, քանի որ խաչին վրա արդեն ամեն ինչ տրված էր։ Հայերենի մեջ
Kavel bayin armadı kave. Vorgi nişanage bahel ye fıske. La dineren kave yo parın al ays armaden muka. Kristos mer mehkere kavez. Menk amenkes Kristosi meç kavorunik. Am vor gyanki meç çuni Kristos çuni kavor. Yev hayreni meç ovor çuni kavor gıgoçvi çıkavor. Անուն Հիսուսի, անոր առջև ամեն ձունը պիտի ծրի, բողոս առակյալ այս արդահայտությունը կվերցնե Եսայի մարգարեն, ամեն մարդ, Եհովա անունին առջև պիտի խոնարի և ամեն լեզու պիտի խոստովանի, քանի որ խոնարեցավ մինչև պետք է եմի մսուրը, քանի որ ինձ զինքը ունայնացուց, ծառայի կերպարան կարավ, և մինչև խաչին վրա մեր դիլը հանձնարավ, ինչպես քիչ առաջ կատացինք, Աստված ինքը բարձրացուց ամեն լեռնե և ամբևեր, ամեն մարդե և հրեշտակի ավելի բարձր, մինչև երկինք, մինչև ամենագալին աջ կողմը, և անոր դրվեց ավանումը, որ քերի վեր է ամեն անուն է, այդ անունը Քրիստոսի անունն է, ահա թե ինչպես Սուրբ Գրիգորն Արեգացին գրե Հիսուսի անունի մասին, ահա որ անուն մեծության դեսք, անկնին բարձրության պատկեր, անսահման զորություն, բրգության լույսի գերբարանք, վերին հանգստի արքայության տուր, խաղաղության ճամփա, անմահության տեղ, Աստուծո անանջար որդի։ Անուն Հիսուսի, ով է Հիսուս անունը գրող այս անձը, անե որը սահապարած ինձ հիպանն է չեք կրնարնել։ Քրիստոնեության փորձառության գորիսը չի կայանար միայն Հիսուսի նմանելու մեջ, որքան նախ Հիսուսը կանչելու մեջ։ Անկեզ պիտի օգնե, որ իրեն նմանիս, ուստի, հավատքը միայն չէ, որ դու ընկնես Քրիստոսի, հավատքը երբ իրեն թույլատրես, որ իր ուզածը ընե։ Անուն Հիսուսի, այս հարապոպող և անգայուն աշխարի մեջ միայն մեկ անց մգմնա անպոպող անալ Քրիստոսն է։ Այս պոպոխական աշխարի մեջ Քրիստոս կգայնի մեր ալեգոց ծովին վրա որպես ամրագուր ժայր, թող դիշտամիներու չուրերը բարձրանան, թող անոնց ալիքները այդ ժայրը հարվածեն, մեկ բան որ պիտի գարենան ներ, սպիտակ բղբիչակներով պիտի ծածկեն այդ ճայրը, հետո ալիքները պիտի հանտարդին, ետ կաշվին, բղբիչակները պիտի բայտին, և ոտի մեջ պիտի ծնտին, ու գրգին անգամ Քրիստոսա ճայրը պիտի երևի ավելի հզոր և անսասան։ Այդ ճայրը անունը, Քրիստոսի անոր անունը, որնում մենք և մեր եկեղեցիները ամրացուցած են։ Անուն Հիսուսի, չիկա ուրիշ անումը, որ երկինքի դարգ տրվածը լամարդում, որով մարդի գարեն ամպրգվի գսե առակյալը։ Խավարի մեջ կմնա միայն ան, որ այս կուսավոր անունի չի հետևիր։ Իրոք, երբ Քրիստոս իրեներուն եկավ, լույս չիկար, երբ իրեները տողուց և երկինք վերատարձավ, խավար չիկար։ Անուն Հիսուսի, միայն Հիսուսն է, որ Աստուծո ովը լալը կպացադրե։ Ինքն է Աստուծո մասին աղբյուր դեղեկություններում։ Քրիստոսով կտեսնենք Աստվածը ժամանակի մեջ, Քրիստոսով կտեսնենք անտեսանելի Աստվածը մարմինի մեջ, ամենագալող Աստվածը մեր պատմության մեջ։ Հիսուս Քրիստոս մեր մեջեն արմադախիլ գնե Աստուծո մասին սխալ և վախծնող գարձիքները և պատկերացումները, քանի որ ինքն է անտեսանելի Աստուծո տեսանելի պատկերը։ Աստված անտեսանելի և անմատչելի էր Նոյին, Աբրահամին, Իսահակին, Հակոբին, Մովսեսին, Դավիթին, և անմատչելի էր նույնիսկ դաջարի քահանաներում, և Աստված ճանաչելի դարձավ միայն, երբ տաճարի վարակույրը պատրեցավ,
Jevanor jedinte svecav, asuso qish maridjeresë, kohkota i vëra kam vol Krisos i jeresi i vëra. Isus i angunov, havare gëdu saborvi, anabahov u tjunë gëtar na abahov, dëgar u tjunë gëtë verazvi u i zhinë zorë gëskank jevgë pohancëvi mezme, irme e mezi, mezme u ishteru. Gjishte, vor kam vor Isus në manazët la mezi, vor kam al arazët la mer matkutian për u tjunë, matkajin për u tjunë, vor kam al merhet pashdekcazët la matkajin hatkutjuner, arjekner jev hatkanishner, Kristos sa gajnë në mëna mezi me da per, so vëra kam me gëqe, Kristos. Ajës qërë ara kjallnerun jev araqin tartësat, Kristorianeru karozazë, Kristos i masin. Asfazian, mi janë zut martë më që, jev jetë mer aot në rumë me që Kristos vorti tafti vorë me me zikë zeng, astuz me e vorë vorë më të jungë këtë nëngë. Isusov, asfaz me zi avili modë këskanë. Jetë mer alavodë anakorëgje, jetë mer kishere khavarë, jetë mer qihere karkajvazen, jetë mer dramatu të jungë qëllatvazë, Եվ այդ վիճակին մեջ կպնդրենք Աստված, այդ Աստվածը կգտնենք Քրիստոսի անունին, դեմքին և սրդի մեջ պատկերացած։ Չես գնարսել Աստված սերը, մինչը որ չտեսնես այդ սերը Քրիստոսի սրդի մեջ արմատացած։ Ինչպես հայրը ձեզ սիրեց, ես էլ ձեզ կսիրեմ, մնացեք իմ սիրտիս մեջ կսեղող անես ավետարանիչը։ Այո, մինչև մարտելություն, Հիսուս աստվազանուման էր, մարդեղութեն են հետո աստված Հիսուսանուման է։ Անուն Հիսուսի, բատմության մեջ ամեն են պարավորված անուն է, հրիշտակներ են երկված, նահատակներ են մեղետ դիացած, սուրպեր են որնված։ Այս սիրելի անունը ուժ դված է դգարի, ներշնչում արվեստակետին, կաչություն կյանքի մեջ դարավողին, Հույս հավապելիալին, գյանք ապրիլ ուզողին, սեր կարեղեն սրդերում, սեր, սեր անուն Հիսուս, սիրովդ կոչը մլիա, սիրդ իմ կարեղեն, երկած է մեր մեծ անուն հայրապետներեն, նես ես շնովալին։ Անուն Հիսուսի, աստված անով հայտնվեց ավ մարդում, Այդ անունը աստուծո սրդին ամենասիրելի անունն է, անոր աչքին պիպը, ագանչին ամենատովիչ մեղետին և աստուծո լեսվին այդ պուպենը։ Անուն Հիսուսի, այդ անունը խաչին վրա կանտագեցին և մերավսին, իրոք, թե և 2000 տարի առաջ Քրիստոս մերավ, բայց ամենոր նոր գծնի, Դեև 2000 տարի առաջ մերավ, բայց ամենոր բյուրավոր հովիվներ հրեշտակներու հետ անոր պարկը գերկեն։ Դեև 2000 տարի առաջ մերավ, բայց այդ օրեն իվեր, մինչև այսօր, ամեն խավե մարդիկ անոր գերկր բակեն, հագարակ հերով տեսներու սպարնադիքներում սկեպտիկներ և անաստվածներ ուզեցին զինքը տաղել, բայց կարը կլորեցան անդոր կերեսմանի վրայեն, որով հետև ողջ է և անտաղելի։ Վաղ, ծեր և իմ կերեսմանիս վրապետի կրվի, այստեղ գահանք չի Հովանես, այստեղ գահանք չի Արմեն, այստեղ գահանք չի Անահիտ, պատմության մեր սակայն Քրիստոս միակ անցնեն, որում կերեսմանի վրա հրեշտակը ավելեց, Քրիստոս այստեղ չէ տաղված, այստեղ չի հանչիր, այստեղ չէ այլ հարյավ և այդ հարուցյալ անունին վրաներն ենք այսօր։ Անուն Հիսուսի, մի պարարվիր գրուխը տլեցներ Քրիստոսի մասին պատմական դվյալներով, ոչալ պրիսոպայական գիտելիքներով, Քրիստոս գարիկ չունի, որ գլխուտ մեջ մնա, որպես տեղեկություն, հետաքրքրական անձ, պատմական անձնավորություն,
Христос то меткет ищемиче всивда, ев епсетит враг крви, Хост Христос кта каворе, сиетът кта над езер кенавели мец. Клухот ми вера церко чилори, чилор ме лецун Христос и маси им цанот у тюнеров, дехе у тюнеров ев ганцик неров, воч, воч лежат сас чилор, а и сиетът того лан мечтахос арвага Христос и Vorbidi voroke, yankit ammem mek hankırvana, ammem mek hankamankı, yev ammem mek roben. Asıl zomiyazin vortin anun muhnetzav. Kapriyel rıştare anun anun Hissus tırav. Yevkani vor asıl zo ozyalne, vor irjo vurtu mekken ipirge, pırgiç para tarzav anor maktiri, nickname anor hankamankı. Hissus pırgiç. Minci e tano së tjune këti re ramen u rek, atë në kida qarë në meq, hromi i gur kjeru meq, hajastani me heja në ru shukin, Isus je ka vorbes përgjic, nah vorbes i gjank da. Voçan gjank e vorë cër kisha ma cucov, je badi ola cucov gëntana, noh gari, cansa cucic, ani masti rrë për nero barar, aj gjank më khaha, jev ajla pohvac, Vorbe di araştor te haviden agan yanki. Isus pergice. Har suzek ay milyona vor habadasyanerum. Deinç pisi gyan unetsan, yer Christos vorbes pergice untunetsan. Menk mezi hatsreng. Vor Christos untunatsen vorbes pergice. Deinç pisi an nigara krelu rahutyan, yev yerçan kutyan meç kıkırnırink. Christos canabar meçe. Христос чешмандутюн мече, Христос лог янк мече, Христос им джанабары се, им чешмандутюны се, им янк се. Исус пыргич, кидек саганте Христос, Христос и инч кабак си. Уни ану, Исус, уни хатганиш, Христос, уни мактир, пыргич, ирен кабак си аскану. Gözes anor askanunda ar zinke kundan ekip meç, dar sur zinke kundan ekip meç antam. Şahat bidurla khana yev askanunut arne, yev tarna piliposyan, davityan, boğosyan yev ayrı. Andan ekip meç to Isus Kristos medne, voç vorbes hür gam jamanaga vor aytseru. Zinke ar vorbes harazat paregamma. Dine cima, gizve ilhet kunda okut. Nerede yaptış var o tüm nerede? Anun İsusi, ay sanun iş nol kapvazı, inç vor im anun ofız kıxın trek bedi dırvizizi. Hayreni meç şınork parim armadı, şen ore şınor. Ay nore yer İsusin anunu, das ore şen gıtarına şınork kunerla. Anun İsusi, Հաջախ այս կարցր ամունը արդասար է, ամեն են գարջ աղոտքն է, Հիսուս։ Այս կարցր ամունը նեղության որերում տող շրտուրտերուտ վրալլա։ Եվ դես թե ինչպես շրտուրտերը պիտի կարցր աման։ Այս կարցր ամունը մտածուներուտ միացուր։ Ե Եվ անոնք ավելի պիտի օրնվին, անուն Իսուսին, խարնե այս կաղցր անունը, կոշի պիտիտ և ժմիտիտ պիտի պազմանա, խարնե այս կաղցր անունը արձուկներուտ և արձուկներըտ պիտի չորնա։